Anun hor եւ օրդվո եւ հոգուին սրբո ամեն ամենագալ աստված արարիչ եւ բահողը բոլոր արարածներուն թուն որ քո օրհնյալ կամքովդ սկանչելի երբով ստեղծեցի ու գազմեցի զիս եւ քո մեծ նախախնամությամբդ բահեցիր զիս ծննդյանս օրը մինչեւ այսօր Հավարարելով իմ բոլոր բետկերս կորշնեմ եւ գարավորեմ քու ամփավ քտությունդ երնավոր հայր եւ շնորհակալություն գահիտնեմ քեզի ամեն Փարելույս փարարոտ սիրելի քույրեր եղբայրներ կողջունենք ձեզ Տեր Հիսուս Քրիստոսի եւ Լիբանանի Հայաստանից արաքելական եկեցած եղբայրության հոգեոր ամբիոնին աններով Եվ գարավորենք իր սուրբ անունը այս բացվո օրվան հետ գործներ կենք զինք եւ մեր աղոթքն է որ այսօր անցնի խաղաղ եւ հաջող առանց փորձանքի այսօր պիտի շարունակեմ ընդերցել հետեւյալ խորակրով հատվածը եկա գրակ ցկելու երկրի վրա ավելան սուգասու 12:49 սուրբ հոգին է գրագը 4 բաժնով ինչպես գրագը գմակրե աղդը եւ զուտ ոսկի միայն գծկե այնպես էլ սուրբ հոգին գրագը գմակրե մարդու մեջ իր աղդոտ բաժինը եւ անոր մեջ գծկե ազզու համար հաջելի եղող բաժինը միայն հոգեկալոստին օրը սուրբ հոգին հայտնվեցավ փոցիմը նման Փոցը գահատկանշվի իր չերմությամբ եւ մնայուն գերբով իր ծկտումով դեպի վեր, դեպի երկինք։ Հետևաբար, մարդոց դրված սուրբ հոգին մկրտությունը այն մկրտությունն է, որ ոչ միայն գմակրե մարդիկը, այլ զանոնք գրակ կդարձնե, փոցի վերաձե եւ զանոնք կլեցնե։ Դարաբայման չերմությամբ աստծո եւ այնուհետեւ մարդիկ Ջիշտ գրագով լեցված օտաբարեգին նմանությամբ այլ գարձեք կծկտին թեպի վեր, թեպի երգինք պարսանալ հոն պարձը որոտնու մեջ տապարելու համար, զարե արքեպիսկոպոս Ազնավուրյան։ Թող սուրբ հոգին գրագովը մաքրինք բոլորսալ։ Սիրեներ աղոթենք մեր հայրենիքի ժողովրդին համար, որտև շատ շատերը անդեղյակ են աստվածաշունչ են, շատ շատերը բարբված են հավատքեն, շատ շատերը գիտություն չունին, տազու խոսքի մեջ ինչ կրված է, թե աբակային ինչ կսպասվի, թե ինչ պիտ պատահի, ինչ է գյանքին նպատակը, Եվ գարձեն մոմը վարելով իրենց հավատքը արդահերած կլան, գամ փարի կորզեր ընելով եւ լավ գյանք ապրելով, իրենց զավակներուն լավ դեղ հասցնելով, գյանքը վերջ կգտնե իրենց մահով եւ լավը գադարած կլան իրենց գյանքի մեջ։ Նախաբաշարյալ հավատք ունեն սիրներ, աղոթենք մեր հայ ժողովրդին արթնության համար եւ փրկության համար։ Եվ աղոթենք, որ շատնը Եկեղեցիներ կան, որոնք հնատարյան են եւ որոնք այսպես կվերանորոգվին, բայց առանց որ մեջը բադարակ տեղի ունենա։ Շատ մկյուղեր եւ քաղաքներ եկեղեցի ունին առանց քահանայի եւ հերթական բադարակներ տեղի չեն ունենար։ Դժբախտ իրավիճակ է հոգեոր բաժին հայրենիքի մեջ։ Աղոթենք, որ Աստված արհմության հոգի դա հայրենիքի մեջ վերարձարձե Լուսավորչյան եւ Նարեկացի հավատքը եւ մեր այս ժողովուրդը վերադառնա իր հայրերուն հավատքին Վարդանի Ղևոնդ երեցի եւ Հրիփսիմեի։ Ձեզ մաղթենք բարի եւ անփորձանք օր սիրելիներ։